Կարող եք ավելի մանրամասնել, ինչի մասին եք խոսում, կոնկրետ ում կողմից են եղել, իշխանության ներսում են եղել, այլ ուժերի կողմից է եղել? Հարցազրույցի ընթացքում հարցն այդպիսին եղել, և ես իմ պատասխանում հիմնականում խոսել եմ այն մասին, որ պարբերաբար ու այսպես կոչված ընդդիմությունը կամ նախկին իշխանությունը փորձել է տորպեդահարի, և նրանք օգտագործել են և գործիքներ, և մարդկանց. Շատ մարդիկ տրվել են այդ գայթակղությանը և հետևել են այդ մտքերին կամ գաղափարներին, և փորձել են քայլեր ձեռնարկել, ու դրա արդյունքում կարող եմ ասել, որ որևիցե հաջողություն չեն ունեցել. Տարբեր մարդիկ են եղել, այս պահին անուններ չեմ նշի։ Իսկ իրավական հետևանքներ ունենալու են, եթե դուք անուններ չեք նշում, բայց ենթադրում եմ իրավապանները պետք է զբաղվեն, լուրջ հայտարարություն եք անում։ Նայեք, ընդհանրապես ինչ-որ մտքեր ունենալը, գաղափարներ ունենալը մի քիչ դժվար է դատապարտելի լինել, էլի։ Գործողությունների մակարդակով։ Գործողություններն էլ այնպիսին են, որ երբեմն դրանք հստակ կապելը նպատակի և երազանքների մարդկանց հետ դժվարություններ է առաջանում, բայց դա կարող եմ ասել կանխվել է և այժմ որևիցե վտանգ չկա։ Կանխվելուց հետո ինչ հետևանքներ են դա ունեցել։ Տարբեր հետևանքներ են ունեցել։ Օրինակ պաշտոնանկություններ եղել են։ Եղել են նաև պաշտոնանկություններ։ Ո՞ւմ մասին են խոսք, ովքեր են պաշտոնանք եղել դրա։ Ինչ։ Քրեական գործեր կան։ Քրեական գործեր այս պահին քննություն է ընթանում, եթե քրեական գործի անհրաժեշտություն լինի, կլինի։ Վերջին շրջանում եղել է ոստիկանապետի, ԱԱՀ տնօրենի պաշտոնանկություն, պետական պաշտպանության ծառայության, այդ կարող ենք ենթադրել, որ դրանք մարդիկ են, ովքեր որ կապված են կամ գոնե աչք են փակել տեղի ունեցածի հետ կապված։ Ես անունների մասին այս պահին հստակություն որևէ չեմ մտցնում, ես կարող եմ ասել, որ առաջացել են նման խնդիրներ և նաև ողջամիտ կասկածներ են առաջացել, որ այդպիսի նպատակներ կան և կանխվել են, և դրա օգտագործման տարբեր ձևեր են եղել, սկսած ֆեյք նյուզից կամ ֆեյք ինֆորմացիայից մինչև տարբեր տեսակի, այսպես ասած, մեր քաղաքական թիմին սևացնելու միջոցով փորձել տարբեր քայլեր ձեռնարկել, ասել, որ պետական համակարգ օրինակ չի աշխատելու, տնտեսությունը ձախողելու է, պատերազմի մասով, որ հողեր ենք հազնում, ամեն առավոտ հելնում են, հայտարում են, որ հողեր ենք հազնում, որ նույնիսկ հասել են այն մակարդակին, որ հայտարում են, որ Հայաստան սպառազինություն չի մտնում, նույնիսկ կուսակցության մակարդակով այդպիսի հայտարություններ եղել, բայց վերջում 2019 թվականի արդյունքները ամփոփելուց պարզվել է, որ Հայաստանը աննախադեպ քանակի զենք է գնել։ Ընդհանուր առմամբ կարող եմ ասել, այս քայլերը տարբեր ձև և տարբեր բնույթ են ունեցել, կանխել ենք և դրա վտանգը այս պահին չկա։ Ինչ եղել են նման գնահատականներ, բայց նախկին իշխանությունների ժամանակ էլ միշտ նման քննադատություններ հնչել են, այստեղ խնդիր չկա։ Քննադատություն։ Քննադատությունը և նման մեղադրանք տարանջատելու հայտարարությունների առումով։ Հարցը որ հողեր են հանձնել, որ տարբեր պետական ինստիտուտներ են աշխատում։ Նայք, հողեր հանձնելու մասով Սերժ Սարգսյանը իր բազմաթիվ հարցազրույցներով պաշտոնապես հայտարարել է։ Կարող եք նայել, եթե չեմ սխալվում, ռուսական լրատվամիջոցներին տված հարցազրույցները, կարող եք նայել իր հայտարարությունները, դրա մասին Սերժ Սարգսյանը հստակ խոսել է, և երբ որ Սերժ Սարգսյանին դրա մասով մեղադրանք կամ քննադատություն եղել, դրա համար հիմքեր եղել են։ Մեր կառավարությունը այդ մասով հրապարակային խոսել է այն, ինչ կատարում է, և ընդհանուր առմամբ կարող եմ հստակ ասել, որ հենց խնդիրներից մեկը դրա մեջ է, որ հաճախ մեզ փորձում են նախկինի տրամաբանության մեջ դնել, որի հետ որևիցե կապ չունենք։ Դա որպես պետական հարաբերական նշան չի իշխանության կողմից, սա նման գնահատականը, որ նմանատիպ քննադատություններ ընկալել որպես հեղաշրջման փորձ, թե կա այլ ինֆորմացիա, որը չեք ասում։ Քննադատությունը։ Դա այսինքն պետական ապարատը, որ չի աշխատում, ով որ հայտարարի, պետք է իրան դիտարկեք, որ անվտանգության դեմ է աշխատում։ Քննադատությունը երբեք չի կարող
ընկալվել որպես կամ քրեական գործի հիմք կամ հեղաշրջման կամ այլ բանի փորձ։ Իդեպ երեք չեմ մյուսօր, եթե չեմ սխալում, Էկոնոմիստը հրապարակեց ժողովրդավարության ինդեքսը, որտեղ Հայաստանը մեծ առաջընթաց է գրանցել և առաջընթացը գրանցել է հենց նաև բազմակարծության պատճառով, դա տարբեր գործիքներով են չափում ժողովրդավարության մակարդակ և ժողովրդավարության մակարդակի Հայաստանի բարձրիները կապված են նաև բազմակարծության, իսկ դա նշանակում է, որ մենք հանդուրժում ենք նաև հանդուրժում և խրախուսում ենք բազմակարծության և բազմակարծության մասով խնդիրներ չի կարող։ Լավ, եկեք, սպասեք, խնդրեմ, ինչ մտնոլորտ չենք։ Բայց մտնոլորտ չեք ստացվում, որ մարդիկ կաշկանդված լինեն քննադատություններ ներկայացնեն, այդվում, որոնք դուք կարող եք դիտել նաև որպես համտանգության։ Երևի Հայաստանը միակ երկիրն է աշխարհում իր ամբողջ պատմության ընթացքում, որտեղ չակերտավոր ասած 37 թվի պայմաններում Հայաստանը գրանցում է ժողովրդավարության առաջընթաց, այսօր նաև հրապարակվել է Transparency International-ի կոռուպցիայի ընկալման համաթիվը, որտեղ գրանցել ենք շատ շոշափելի առաջընթաց և այսպես կոչված 37 թվի պայմաններում մենք գրանցում ենք խոսքի ազատության, բազմակարծության և ժողովրդավարության առաջընթաց։ Դրեք պարկեցում կա հենց fake news-ն եք դուք դման սպառնալիք դիտարկում, թե կա ավելին, որի մասին չեք կարող ասել։ Ոչ միայն fake news-ը, այլ նաև կան այլ հանգամանքներ դրա մասին և խնդրում եմ վերջին հարցը։ Ազգային անվտանգության ծառայությունից եկեք, լավ, երկու հարց կլինի, մեկը ես լսեմ, հետո ձեզ կլսեմ։ Ազգային անվտանգության ծառայությունից հեղաշրջման մասով այս հարցին դրատամիջոցներից մեկի հարցինի պատասխան ասել էին, որ իրենք նման տեղեկատվություն չունեն, որ հեղաշրջման փորձ է եղել և այլն։ Հակասություն է առաջանում այստեղ ու ի վերջո հասարակությունն է դեպքում ազգային անվտանգության ծառայությանը, թե ձեր հայտարարության հավատա ու դա ավելի լուրջ ընկալի։ Ես պատասխանը, եթե ավելի հստակ կարդակ, այնպես չի, ինչպես դուք այս պահին կարդում եք, եթե այս պահին հնարավորություն ունեք կարդալու այդ պատասխանը, որտեղ պատասխանը մի քիչ այլ է, հա, ազգային անվտանգության ծառայությանը։ Խնդրեմ մեկնաբանեք։ Ես այդ հայտարարության մեջ հերքում չեմ տեսել, մյուս հարց։ Ձեր քաղաքական թիմի ներսից եղել են մարդիկ, ովքեր փորձել են ընդհանրելը։ Մեր քաղաքական թիմի ներսից որևէ նման փորձ չեղել է նախին ձեր իշխանության օրոքում, ասենք վերջին 1.5 տարվա ընթացքում այդ հնարավոր է եւ այդպես եղել, շնորհակալ եմ։ Հովանեցյանը օրինակ այդպես